Ինչ է ազգը, ամեն մի հարցունի մեկ պատասխան։ Այսօր կոնկրետ ավելի ճշգրիտ կխոսեմ, որպեսզի ձեզ համար ավելի հասկանալի լինի, վերջում կպարզաբանեմ ամեն ինչ։ Իսկ այժմ արտաթորանքները։ Ես եվ որ արտասահմանում տեսա այս տականք քորից հետո, սա է նստած, նույնիսկ երբ որ օտարազգիները միացնում էին հայկական հեռուստատեսություն կամ երբ որ Եվրոպայի այցելում այս պոլոս գլխով տականքին էին ցույց տալիս, ես ամաչում էի, որ ես հայ եմ կամ սա իմ երկրի ղեկավարն է։ Սրանք իրենցից ինչ են ներկայացնում, սրանք իրենցից ոչինչ չեն ներկայացնում, ոչինչ չներկայացնելով հանդերձ ազգի մոտարապես 120,000-ին փչացրեցին, իրենց պես դարձրեցին ԿԳԲ-ի գործակալ, մի մասին թաղապետներ, թաղի հեղինակություն, մի մասին գողականներ, մի մասին հարուստներ և այլն, իբր դրանք բոլորը իրականություն են, բայց այդ բոլորն էլ, բոլորս էլ լավ գիտենք, ես գրական բառեր եմ օգտագործում, դոգի նման չեմ հայհոյում, սրանցից բռնած մինչև վերջի այդ հեղինակություն կամ գողական և այլն, բոլորն էլ բոզի տղերք են, մեկ բառով ասած, ոչ մեկը իրենից արժեք չի ներկայացնում, և սրանք բոլորդ էլ լավ գիտեք ովքեր են, և եթե մենք այսօր նստենք և հաշվենք, ապա թուրքը, նույնիսկ ռուսը ավելի քիչ վնաս է տվել, քան այս տականքը, հետո սրանք հերթականությամբ մինչև այս վերջի անողնաշարավոր արտաթորանք։ Սրանք ավելի մեծ վնաս են տվել ներսից, քան դրսից կարող էին մեզ վնաս տալ։ Դրա համար ոչ միայն գնդակարություն է հասնում սրանց միայն, այլ ընտանիքներին, բարեկամներին, հարազատներին, ովքեր ծածկադամփոց են արել, ինչպես Սաշիկը մի բան էլ օգտվում էր դրանից, մինչև խոր ծերունուց սկսած մինչև նորածինը, որը նույնիսկ դեռ հիվանդանոցում են նոր ծնված, պետք է տականքի վերջը դնել, որպեսի այսպիսի արտաթորանքները այլևս մեր երկրի վրա գոյություն չունենան։ Իսկ մնացած ովքեր խոսում են լոլոներ, ես ինչը գնաց են տեղ, են ինչ էստեղից եկավ, այդ ամեկը ձեր ուղեղը բթացնելու համար է։ Դրա համար սկսենք ազգից, ինչ է իրենից ներկայացնում ազգը, և էստեղ հարց են տվել, բա երբ որ երկիր լուսին կրակել են այդ ժամանակ, նայեք հին ֆիլմերից, որտեղ ասում եմ ինչպես է մարդը առաջացել երկիր մոլորակում, ինչպես է այդ մեծ արագությամբ մարդ ընկել և ոչինչ չի եղել։ Երբ որ լուսինը և երկրագունդը կրակել են, ապա այդ կրակոցի մեջտեղի մասում, որտեղ ավելի հզոր է եղել երկուսի կողմից, այդտեղ արագությունը մեծ է եղել։ Եվ երկրին մոտենալուց արդեն 40 կիլոմետրից և ներքև, որտեղ ստեղծվել են արդեն մարդու ոսկորներից հետո մնացած օրգանները, նորից չշեշտեմ այդ ամենը, այդ ժամանակ արագությունը սկսել է մարել և վերջին վարկյաններին եղել է արդեն նույնիսկ 0.5 մետր վարկյան արագություն, որը այդ ուժեղ մարդկանց կենդանիների և բույսերի համար նշանակություն չի ունեցել։ Այսօր մենք 20-ապատիկ անգամ ավելի թույլ ենք, քան նախնական ծնված մարդիկ, որոնք ծնվել են 3 միլիոն տարի առաջ և նրանք պլազմայից են առաջացել։ Եվ որն է մեր հայրենիքը, այդ մարդիկ թափվել են այստեղ, և սա մեր ազգն է, մեր տեսակը, նրանք միլիոններ չեն եղել, նրանք եղել են ընդամենը 100-ից 200 հոգի, ոչ ավելին,
Միգուցե մի 20 այստեղ, մի 30 այստեղ, մի 40 կլոր թվեր եմ ասում, մի 50 այստեղ, հետո նրանք սկսել են միավորվել, հետագայում հասկացել են, հայերից է սկսվել դա, որ այդ ամենը, ամուսնությունները, բարեկամներ կամ ցեղի անդամներ դա սխալ է, սկսել են խաչասերվել և ավելի հեռու բարեկամներ վերցնելով, մինչև 7 պորտը հասնելով, դրա համար հայ ազգը սկսել է ավելի լավ աճել զարգանալ, քան մյուսները։ Եթե մենք վերցնենք մեր ազգականներ հյուսիսային Կովկաս կոչվող այդ օսետներ, դաղստանցիներ, չեչեններ, ապա նրանք արդեն փչացել են, քանի որ նրանք ինչպես ցիգանները բարեկամներ են մեկը մյուսի հետ ամուսնանալով և կորցել են իրենց հայկական հատկությունները, միայն մնացել է խիզախությունը և բարոյականությունը նրանց մեջ։ Մնացած խելք և ամեն ինչ արագ ձևով 20-18 դարերի ընթացքում այդ ամենը մարել է և դրա համար նրանց մեջ մենք չենք տեսնում նմանություն։ Եվ ազգը դա մեր նախնիների այս հողատարածության և ստորգետնյա ջրի գենն է, որը մեզ հետ համընկնում է։ Ամեն 78-83,000 տարին մեկ երկրագնդի մագնիսական դաշտը և միևնույն ժամանակ Էֆիրենասում ՏՏ դաշտերը փոփոխվելով, մարդիկ կորցնում են հիշողությունը, բայց եթե այստեղ մաքուր զտայրուն հայ է, նա կապրի։ Եթե այստեղ վրացիներն են, որոնք մաքուր զտայրուն հայ չեն և ոչ էլ վրացական ազգա, ապա նրանք կմահանան։ Եթե հայերս Եվրոպայում ենք, Ամերիկայում և այլտեղ, մենք էլ կմահանանք։ Անգլիացիք դա գիտենք, նրանք կարդացել են մեր հնագույն գրքերը և գիտեն, որ այդպես էլ լինելու է։ Եվ այսօր ինչ եմ բարձրացել ազգի հարցը։ Ազգը դա միավորված մարդկանց տեսակի բարձրագույն աստիճանն է։ Եվ ազգը պետք է ունենա պատիվ, պետք է ունենա համարձակություն, պետք է ունենա իր հողի նկատմամբ իշխանություն և չթողնի, որպիսի այլ տեսակներ ներխուժեն իր տարածությունը, քանի որ դա բնությունի ստեզերքի ստրված իր հողամասն է, որտեղ ինքը պետք է ապրի իր տեսակի հետ։ Եթե դուք ցանկանում եք, որպիսի ձեր տեսակը վերանա և ով էշ մենք փալան, ռուսի տեղն էլ հիմա թուրքը գա և միածուլվեք ու վերանակ, ապա դուք տականքն եք, անվողնաշարավոր եք։ Կարող է մենք նորածնից մինչև ամենածեր հայս վերցնենք բոլորս մեզ գնդակահարենք և այս հարցը փակվի, աշխարհի երեսից այլևս նման հարց չլինի։ Բայց այստեղ ոչ թե հարցից խուսափելն է, հետ գնալ, նահանջել, տրվել, այլ նա է, որ պատիվը, ազգի պատիվը, քանի որ սա քոնն է։ Եթե մենք նայում ենք կենդանական աշխարը, նույնիսկ կապիկը վագրին չի զիջում իր տարածությունը, նրա ձագերին խլելով տանում է, բարձրացնում ծառի գլուխը այնտեղից գցում, քանի որ նրանք միշտ չեն ուտում, սատկացնում, ասելով, որ հեռացիր իմ տարածությունից, նույնիսկ կապիկի, հավի, պատիվ էլ չկա հայաստանցիների մեջ, որպիսի փրկեք ձեր երկիրը և այս մի քանի տականքներին վերացնելով այդ մի 80-120,000 այդ պոռնիկները բոլորը փախչող են, բոլորը հանձնվող են։ Դրա համար հասկացեք, ազգից բարձր ոչինչ չկա, դրա համար ցանկացած ազգ փորձում է ինքը իշխի, ինքը լինի այդ տարածության տերը։ Եվ մեր տարածությունը
Տարածություն եմ ասում, քանի որ պետություններ են նրանք, ովքեր ունեն միապետ։ Եվ մեր տարածությունը, մեր տարածության վրա տարբեր ցեղատեսակներ աշխ ունեն, ինչպես հրեաները, որոնք Աֆրիկայից, Եգիպտոսից են բերվել, հայերը նրանց Եգիպտոսի նեղոսի մի մասում տվեցին, որպեսզի սթրվեն ապրեն, որից հետո անգլիացի նրանց 3-ից 7-րդ օրը կրտեցին եւ տղամարդիկ լավ լսող են եւ հանձնվող, ինչպես Սերժը, ինչպես այս Պորնիկը եւ այլը, այդ պատճառով հրեաներին օգտագործում են նրանք, եւ հրեաներն էլ աշխ ունեն եւ մեր տարածության վրա, եւ ռուսները, եւ թուրքերը, եւ ազերիները, եւ ինչու՞ չէ, նաեւ պարսիկները, վրացիները եւ այլն, քանի որ սա մեր ծննդավայրն է, սա է մեր հայրենիքը։ Ինչ եմ այս մասին խոսում, որովհետև դրանց հետո, եթե վերացանք մեզնից հետո, այդ փոքրիկ Արմագեդոնը, որը 2018-2002 տարի հետո տեղի կունենա, այլևս հայ ազգ չի լինի, քանի որ այստեղ կլինեն թուրքեր, ռուսներ եւ այլն։ Եթե մենք փախչելու ենք Եվրոպա կամ Ամերիկա ասելով, որ այստեղ լավ է, այստեղ ապրենք, միևնույն է, այդտեղ վերանալու ենք եւ մեր տեսակը վերանալու է։ Նույնիսկ ամենազզվելի կենդանին, Բորենին, Վագրի եւ Առուցի հետ կրվե բռնվում, չհանձնվելով եւ տարածություն եւ որսը։ Իսկ հայերը այսօր նշանակելով այս տական կամ ողնաշարավորներին, առուսները սրանց դեմը կուչուհուպ է գալիս, ծնկի գալիս, սա է ամենասարսափելին, դրա համար ոտքի կանգնիր ազգ, ինչ նորություն էլ աշխարհում լինի, ինչ էլ տեղի ունենա, միևնույն է, ամենակարևորը, ամենաբարձր մակարդակը դա ազգն է, դա էթնիկ հողն է։ Մենք բոլորս մաքսիմում 100 տարի ենք ապրելու, իսկ հողը դեռ 6 միլիոն տարի կարող է գոյատևել, որից հետո երկրագունդը ինքը կանհետանա։ Ոչ թե կանհետանա, այնտեղ արդեն բնակություն չեն կարող հաստատել, որից հետո հնարավոր է 18 միլիոն տարի հետո նորից կյանք առաջանա, բայց դա արդեն մեզ հետ ոչ մի կապ չունի։ Դրա համար հասկացեք ազգի մեծությունը եւ էթնիկ հողի բացարձակ արժեքը։ Այս արժեքը եւ այս արժեքի փաստաթուղթը բարձրացրեց Արամ Պապյանը։ Ես Բևեռի մյուս անդամների մասին ոչինչ չունեմ ասելու, միայն այդ մարդը, որը բոլորիցս ավելի կոնկրետ զբաղվել է այդ ամեն ինչով եւ բոլոր փաստերով ասում է, որ փաստաթուղթը ունեք, ապա ոտքի կանգնիր ազգ, 10 միլիոն ազգը պարտավոր է ոտքի կանգնել։ Եվ այսօր 43-ի, սա է ամենակարևորը, 43-ի ուրբաթ օրը տեղի ունեցած հանդիպման ժամանակ, որը տեղի ունեցավ Կանադայում, Ամերիկայի ներկայացուցիչները արդեն իրենց Անգլիայի թագավորին եւ մնացածին դրեցին իրեն տեղը եւ ասացին, որ մենք ենք համար առաջինը, եթե մորդ տարիքը հարգելով ոչինչ չենք ասում եւ այսօր աշխարհը այսպիսի խայտառակ իրավիճակում է, ապա այսօր մենք ենք Տերը, դու համար երկրորդն ես, կարող ենք համար 5-րդը տալ, բայց հարգելով, որ բոլորս առաջացել ենք այստեղից, դու համար 2-րդն ես, համար 3-րդը, համար 4-րդը եւ մնացածը համար 5-ը։ Եվ այդտեղ խաղաթղթերը լրիվ արդեն փոխվել են։ Ըստ Անգլիայի, Ռուսաստանը պետք է մնար, նույնը Թուրքիան պետք է մնար, Ադրբեջանը պետք է մնար եւ նրանք նորից շակալների միջոցով փորձում են աշխարհը այլ ձևով կարգի բերել։ Բայց Ամերիկայի համար առաջին, նույնը Կանադայի, Ավստրալիայի բոլոր ներկայացուցիչները միահամուռ կերպով նշեցին, որ ամերիկյան ձևը ավելի ճիշտ է, ոչ թե թուրք ռուսը պետք է սկի Չեչենին, Ինգուշին,
կամ ուկրաինացուն կամ հային, այլ բոլորին մենք պետք է հսկենք։ Ոչ թե չինացին պետք է հսկի այնտեղ այլ ցեղատեսակներին, այլ հենց մենք պետք է հսկենք այնտեղ տիբետցիներին օրինակի համար։ Իսկ թվում է հասկացաք այս ամենը և Ճապոնիայի ներկայացուցիչը, ոչ թե Ճապոնիայի, Ճապոնիայի փայատերը, որը Ճապոնիայից է ստանում իր փայը և միևնույն ժամանակ ամենամեծ ուսումնասիրողներից մեկը մեր ազգին Ամերիկան է, Ճապոնիայի ներկայացուցիչն է, բոլորը այդ 43-ի անդամներն են։ Միևնույն ժամանակ Կանադայի և հանկարծակի եկա, երբ որ նույնպես Ավստրալիայի ներկայացուցիչները բարձրացել են բոլորը նորից հայկական հարցը։ Ինչ են բարձրացել հայկական հարցը։ Եթե հայերը, որոնք աշխարհում 10 միլիոն են, իրենց այդ խեղճուկրակներին թողնելու են և երկիրը թողնելու են հանձնվեն, ապա այդ երկիրը մենք չենք բերքի։ Եվ զարմանալին նաև, որ Ճապոնիայի ներկայացուցիչը արտահայտվում է այսպես. Հայերը բոլոր ժամանակներում ամենալավ կռվող ազգն են եղել և պատվախնդիր են եղել։ Այսօր, եթե նրանք չեն կռվում, ուրեմն նրանք հայ չեն, այսինքն այդ տարածությունը մեզ փրկել պետք չէ։ Իսկ եթե ոտքի կկանգնեն, ապա մենք պարտավոր ենք մեր պարտքը կատարել և փրկել այդ տեսակին հոշոտող բորենիները ռուսներից, թուրքերից։ Այսքանը հայաստանցիների մասին, իսկ մնացածը խոսեմ ավելի վերջում, որպեսզի հասկանալի լինի։ Այստեղ նաև խոսվում է, որ շատ են խոսում չինացիք փորձում են Ադրբեջանով, Ռուսաստանով բացել մետաքսի ճանապարհը, կա ամերիկյան ձևը Հնդկաստան, Պարսկաստան, Հայաստան, Վրաստանով Եվրոպա, այդ բոլորը խապկանքներ են։ Մետաքսի ճանապարհը անգլիացիք փակել են հենց Չինգիսխանի ժամանակ 12-13-րդ դարերում, բացել միայն այսպես ծովային ճանապարհը, հետո այսպես, և նրանց պետք չէ նույնպես այստեղ նորից սկսել խարդաշպոտություն կամ սրանց զարգացնել, նրանց պետք չէ, որ այստեղ այս ընթացքում զարգանան։ Իսկ հայերս կլինենք կատարող ազգ, եթե մենք ոտքի կանգնենք և փորձենք փրկվել։ Ինչպես կարող ենք մենք դառնալ նրանց օգնական, նպատակային և այլն։ Արևմուտքը արտադրում է ամեն ինչ, որը բարձրագույն տեխնոլոգիաներն է, այստեղ ցուցադրում է։ Եվ Հայաստանին և երիտասարդները և հայ ազգի տոկոսային հարաբերությունը շատ լավ զարգացած է և նույնիսկ կարող են մեծ առաջարկություններ անել, որը ավելի թրիչքային կզարգացնի, դրա համար այս տեսակները, որը դուք տեսնում եք, այս ամենը կարող են նաև ներդնել Հայաստանում, որպեսզի Հայաստանը արտադրի, միևնույն ժամանակ Հայաստանը ունենա իր ներդրումը, օրինակ iPhone-ի մեջ, մի նոր ինչ-որ բան հորինի, կոմպյուտերների մեջ, մեքենաների, ինքնաթիռներ, GPS-ի, ինտերնետի, GPS-ի, ամենահզոր պրոցեսորները ավելի հզոր ստեղծի կամ կոմպյուտերային նոր սարքավորումները, հաստոցները, որոնք կան, այս ճյուղերը, որոնք ցուցադրում եմ, ըստ Ճապոնիայի և Ավստրալիայի ներկայացուցիչների, հավանական է, որ հայերը ավելի արագ ձևով և քիչ ուժերով կարողանան ավելի մեծ օգուտ տալ, քան օրինակի համար Հնդկաստանում կամ Չինաստանում կամ այս
երկրներում, որտեղ նրանք տեղադրել են այդ սարքավորումները եւ նրանք են արտադրում։ Դրա համար ես միշտ ասել եմ, որ այսօր ոչ թե մեզ եւ նրանք շահերն են համընկնում, նրանք այսօր մեզնից այնքան առաջ են անցել եւ սա տալու է եւ նույնիսկ հսկվելու է ցանկացած աշխատող նույնիսկ տուալետ գնալուց։ Դուք ինքներդ չեք էլ հասկանա ինչպես են հսկում, այդ մասին եթե կցանկանաք առանձին ֆիլմ։ Բայց նրանք արդեն 1000 տարիներ առաջ անցնելով աշխարից, ինչպես նաեւ ձեր սիրելի Ռուսաստան եւ այլ երկր, Չինաստան եւ այլ երկրներից, նրանք այսօր մեզ արդեն իրենց կոնկուրենտ չեն համարում եւ փորձում են մեր տեսակը նույնպես մնա երկիր մոլորակում, ինչպես արտահայտվել է այդ զրույցի ժամանակ, ուրբաթորվա հանդիպման ժամանակ Ավստրալիայի եւ Կանադայի ներկայացուցիչները, որ դրանք արժեքավոր տեսակ են, մենք պետք է նրանց պահպանենք, եւ նաեւ նշվել են նաեւ, որ աշխարհը նրանք ավելի լավ են ղեկավարել, քան մենք հատկապես վերջին 200 տարիների ընթացքում, եւ պետք է փոխենք ձևը ղեկավարման, դրա համար հենց իրենք են եւ Ուկրաինան ղեկավարելու, եւ Ղազախստանը, եւ Չինաստանը, ոչ թե տալու են Ռուսաստանի սրանք բոլորը վերցրա, Ռուսաստանին այսպես կկտրեն, կասեն միայն այս ամենը ուղարկի եվրոպական մասը, մի երկիր կսարքեն, այս մասը մի այլ երկիր կամ երեք երկիր, նույնը Չինաստանը։ Այստեղ եթե մենք վերցնում ենք Անգլիայի ներկայացուցիչի, ես չեմ ուզում անուններով խոսել, հայտարարությունը, Ռուսաստանը պրոբլեմ չունի, իրականում Ռուսաստանը պրոբլեմ չունի, մեկ քառակուսի կիլոմետրում 8-15 մարդ է, ոչ ավելի։ Այստեղ պրոբլեմ ունի Չինաստանը, Հնդկաստանը, այս բոլոր երկրները այսպես վերցրած, բոլորը այստեղ պրոբլեմ ունեն, եւ այս պրոբլեմը պետք է իրենց մեջ սրանք լուծեն։ Եվ ինչ է այսօր կատարվում աշխարհում, կխոսենք նաեւ այդ մասին։ Այժմ հայերի ապագան կամ կործանումը կախված է կամ Արաբ Պապյանի տված այս վիլսոնյան Հայաստանը ունենանք, որպեսի այս տարածության վրա կարողանանք գոյատևել, իսկ այստեղ հնարավոր չի, հատկապես այսպես կտրածը, եւ այս ամենը մերն է։ Եվ եթե չեք ցանկանում, խնդրեմ, գնչուները ամբողջ աշխարհով են, դուք էլ սայլերը լցված, այստեղից այնտեղ կգնաք, մի մասիդ էլ կոչնչացնենք, քանի որ սրիկա լրփի լակոտներ եք, իսկ մի մասդ այսպես անտեր անտուն կթափարեք աշխարհով, մեկ մի տեղ պատուհանից մսի կտոր կգցեն, մի տեղ ոսկոր եւ այլն, այդպես գոյություններդ կպաշտպանեք մինչև սատկեք։ Ինչի համար եմ ես բոլորը ասում, այստեղ կամ Վիլսոնյան Հայաստանի համար պետք է պայքարեք, կամ ձեր ճակատագիրը սա է, քանի որ այս երկիրը այլևս ձեզ չեն տա, այնքան 30 տարվա մեջ անողնաշարավորություն է կատարել սրանց միջոցով, որ անհնարին է։ Եվ ինչպես մի ֆիլմում շեշտեցի, այս տականքը աշխարհի տիրոջ վրա, որը ոչ միայն այս բոլորը, նաև այնպիսի նորություններ է կատարում և այնպիսի թրիչքային է առաջ բոլորին, բոլորի խապս է տալիս այս ոչխարը, նաև Գերմանիայում բոլորը դել գիտեք այդ մասին, և Պուտինի գիրկը թռչում նորից ամբողջ Հայաստանը, կնոջներ կտա երեխեքին էլ ամեն ինչին։ Հասկացեք, որ սա ամբողջ ազգի կողմից ուզեցավ ասի ձեր 43-ի մերը, Պուտինն է իմ տերը։ Այսինքն, եթե այսօր կամ 10 տարի առաջ Սերժն էր հանրապետության նախագահը, ձեր լեզով ասեմ, որ հասկանալի լինի, եւ Նիկոլը կանգներ ասեր, որ «Պրիզնատ եմ գալիս միայն Դոդի Գագոյին, Սերժը լրփի լակոտ է, ինձ համար ոչ ոք է», պատկերացնում եք սրա վիճակը ինչ կլիներ,
Եթե բաց էի, բայց ասեր ոչ թե այդ դերասանությունը, որ սրանք միշտ իրար մեջ խաղում են։ Սա բաց էի, բաց ամբողջ հայ ազգի կողմից եւ շեշտում է, որ ընտրվել եմ հայ ազգի կողմից, իբր պարտվելուց հետո նորից ընտրվել եմ զբոսի տեղին, շեշտում է, որ թքած ունեմ աշխարհի տերերի վրա, իմ տերը Պուտինն է, ինչպես կուզեմ կանեմ։ Եվ այստեղ նաեւ այն հարցը, որ բոլորը խոսում են, բայց շրջանցում էս ամենը։ Սրանք բոլորը փող են վերցրել, միևնույն ժամանակ ԿԳԲ-ի գործակալ են։ Եվ Ալիևը ինչ ասի, թե Պուտինը ինչ ասի, սրանք պետք է կատարեն, քանի որ փողը վերցրել են եւ նրանք ունեն այդ բարաթը իրեն ձեռքին, միևնույն ժամանակ նաեւ ԿԳԲ-ի գործակալ են։ Այդ ամենը դուրս գնա։ Բանակային, ինչ եմ շեշտում բանակայիններ։ Բանակայինների ծնողները, ովքեր մահացել, վիրավորվել եւ այս ամբողջ տարիների ընթացքում մահացել են, նրանք քիչ մաս չեն կազմում, մոտավորապես 120 000 մարդ է, որոնք կորցրել են իրենց հարազատներին, եթե վերցնենք նրանց քույրերը, եղբայրները, քեռիները եւ այլն, մոտավորապես 500 000 մարդ Հայաստանում կորցրել է բարեկամ, հարազատ, որդի եւ այլն։ Եվ այսօր ոչ մեկը ոտքի չկանգնեց, ոչ ոք, ոչ Նիկոլին գնդակը արեց, ոչ նույնիսկ այդ օրինակի համար Չաստի կապիտանին, ղեկավարին կամ հենց անմիջական մեղավորին, եւ բոլորը լուրջ են եւ նույնիսկ Նիկոլի հետևն են համբուրում։ Այստեղ ես 43-ի ելույթից եմ ասում, այն ազգը, որի ծնողները ափսոսում են, որ իրենց զավակը մահացել է բանակում և չեն կարող այլևս անվճար բժշկական օգնություններից օգտվել, ապա այդ տեսակին պետք է ոչնչացնել, բայց քանի որ նրանց մեջ կան նաև այլ բարձարժեք տեսակներ, փրկենք բարձարժեք տեսակներին եւ այդ անողնաշարավոր աննպատակ իսաններին, ես բառացի թարգմանությամբ եմ ասում, ուղարկենք իրենց տեղը։ Դրա համար հասկացի ազգ, ոչ բոլորը տեք արժանի այսօրվա եւ վաղվա։ Եվ ձեզ եմ դիմում, նարդի խաղացողներ և կոֆե խմող, պարապ սարապները, որոնք դիվան եք քշում, որն է ձեր նպատակը, ինչ եք դուք ասում ձեր երեխաներին, որ այսօր ինչ եմ արել, վաղը ինչ եմ անելու, ձեզ համար ինչ երկիր եմ կառուցում, ինչ եք բացի կոֆեի բաժակ շրջելը վայ վաղնել, մի լավ նորություն կստանաս, ինչ որ այդտեղ պատկերներ, մնացածը նարդի խաղալով, սա ազգի վախճանն է, հենց սա է ազգի վախճանը, դուք եք ազգի վախճանը։ Եվ Եվրոպայում, որտեղ կա գործարաններ, ֆաբրիկաներ այդ երկրներում, եւ Ամերիկայում, եւ Ճապոնիայում, եւ Չինաստանում, եւ Հնդկաստանում մարդիկ միայն 7-6 ժամ են քնում, մնացած ժամանակ ճանապարհներին հաց են ուտում եւ անընդհատ շարժի մեջ են։ Իսկ դուք անընդհատ կամ քնած եք, կամ նարդի եք խաղում, կամ կոֆե խմում, ինչ եք ուզում որևէ մեկի, ձեզ թվում է 1000 հոկեանոց ամերիկյան դեսպանատունը ոչինչ չի տեսնում եւ միայն դուք եք տեսնում, եւ բոլորը պետք է գան միայն ձեզ օգնեն, ինչ է ինվալիդ եք բոլորը, բոլորիդ պետք է գալ օգնել, ոտքի կանգնեք, ոտքի կանգնեք եւ հասկացեք աշխարը։ Եվ այստեղ ամենակարևոր մոմենտը ասեմ, որպեսզի հասկանաք, ուկրաինական պատերազմը, եթե ուկրաինացի քաղթեն, մեզ համար լավ կլինի, ուկրաինացի քաղթեն թե պարտվեն, մեզ համար լավ է լինելու միայն այն դեպքում, երբ որ մենք ոտքի կանգնենք Նիկոլ, Սերժ եւ այլն, մոտավորապես 10,000 հոգի գնդակահարվի եւ նստի հայ իսկական ղեկավարներ։ Իսկ ուկրաինական պատերազմը եւ Հնդկաստանի օգնությունը մեզ։
Ինչպես մենք գիտենք, Ռուսաստան եկավ Չինաստանի կոմկուսի առաջին դեմքը։ Եվ սա ըստ 43-ի ինչ է նշանակում։ Այսինքն, Ուկրաինայում տրվում է ամերիկյան և եվրոպական բարձրաժեք զենքերի հնագույն տեսակները, ռուսական զենքերին հաղթեցին։ Այժմ գաղտնի ձևով Չինաստանը Ռուսաստանին կզինի նույնպես, նորից չինական զենքերը ամերիկյան եվրոպական զենքերի հետ կփորձարկվի և կտեսնեն, եթե այդ զենքերի մեջ կա ուժեղ զենք, նրա հակակշիռը կստեղծվի կամ կօգտագործվի։ Այսինքն, Ուկրաինան մի պոլիգոն է, որտեղ փորձարկվում է արևմուտքի ընդդեմ Ռուսաստանի, Թուրքիայի բայրակթարներ եւ այլն, Չինաստանի, նաեւ Իրանի զենքերը, թե որքան կարող են դիմադրել արևմուտքին։ Ահա թե ինչ է իրենից ներկայացնում Ուկրաինան եւ նույնիսկ կարող է բալիստիկ եւ այլ տեսակի ատոմային զենքեր Ուկրաինա Ռուսաստանը գցի, որպեսի կարողանան, դրանք կարողանում են նաև ոչնչացնել, թե ոչ, որպեսի հետագայում և Չինաստան և Ռուսաստան ծնկի բերել է հեշտ լինի։ Դրա համար անգլիական լրտեսներ այս երկուսը և մնացածը, նրանք խաղում են այն խաղը, որպեսի Ուկրաինայում փորձարկվի զենքերը, ինչպես նաև օգտագործում էր Վետնամում ռուսական ինքնաթիռները, ռուսական զենքը եւ ամերիկյանը, նույնպես պոլիգոն էր, նույն պոլիգոնն էր նույնպես Հայաստանը, Արցախը, որտեղ օգտագործում էր հրյաների, թուրքերի, ռուսների զենքերը միմյանց դեմ ինչպես են կարողանում կռվել։ Սա է ամբողջը, եւ 43-ը լավ էլ պատրաստ է, և մեկ կասկածի, որ Ուկրաինան ահա պետք է սկսի հաղթել, սա ոչ թե հաղթանակ է, սա պոլիգոն է, որտեղ փորձարկվում է, թե սրանք ինչ հնարավորություն ունեն ըստ արևմուտքի, և միևնույն ժամանակ ոչնչանում է ռուսական զենքի տեսակները, և միևնույնը ոչնչանա նաև չինականի տեսակները, և սրանց բոլորին խեղդելը հետագայում ավելի հեշտ կլինի։ Ահա այն խաղը, որը խաղում են, և այս խաղում, ինչպես նշեցի, մեր միակ դերը նա է, որպեսի միավորվենք և դեն նետենք աղբակույտը, անհարմար է, որ 43-ը շեշտում է, որ բաց էի բաց այդ սրան իմիջալյոց իրենք, իրենց բարերով, եթե թարգմանեմ, հայերեն դուրս կգա, որ արտահայտել են այս ոչնչության զզվելի տեսակը մեզ հայոյում է, մեզ հայոյում է, և նրա տերն է, որը մեզնից ավելի բարձր է դասում, մեր խղճուկ ոչլոտ լրտես Պուտինը։ Եվ հայերը հասկացեք, թե ինչի համար կարող եք ոչնչանալ, և ինչի համար կարող եք նաև գոյատևել և հպարտ ապրել երկիր մոլորակում։ Եթե մենք վերցնենք իրենց, ինչպես կցանկանակ, գիտեմ, որ այդ հարցերը պետք է տակ, ըստ իրենց Կանադան հարց ունի, Ամերիկան հարց ունի մարդականակի տեսակով, եթե նա այլ ազգիներին վրընդում է, անմիջապես իր մոտ նորմալ ամեն ինչ գալիս է իր տեղը։ Հարց ունեն այս երկրները, և սրանց նույնպես ինքը կոչնչացնի տեսակները։ Հարց ունեն աֆրիկական, Աֆրիկայի ծայրամասային օվկիանոսին մոտ երկրները կոչնչանան, և հարց ունեն այսպես այս երկրները, և այնտեղ նույնպես մարդկությունը կոչնչացվի։ Իսկ սա կբաժանվի, ինչպես ասել եմ, այսպես։ Եվ այստեղ կտեսնենք, որ մոտ կես տարի, մի տարի նույնպես նրանք կփորձարկեն Ուկրաինայում
ռուսական, չինական զենքը նաև կստիպեն այնպես, որ լավագույն իրենց տեսակների նմուշներն էլ հանեն, որոնք նաև կուսումնասիրեն և դրանց հետո հեշտ ձևով կոչնչացնեն սրանց. Ես միշտ ասել եմ և կրկնում եմ նրանք մեկ գործողությամբ, որը ձեզ ցուցադրում են, կատարում են իրենց 3-ից մինչև 10 նպատակները։ Եվ այստեղ կատարում է իրենց 10 նպատակները, ոչնչացնելու են մենք քանակական տեսակետից հարց չունենք և կարող ենք մեր իրական տարածությունում ինչպես Կանադայի ներկայացուցիչն են նշել, կարող ենք ապրել, և հարց չունենք, որպեսզի մեր քանակը կրճատվի, բայց մեզ պետք է նաև զտել, պետք է զտել, որը ամերիկյան դեսպանատունը ունի այդ թվաքանակը, թե ովքեր պետք է մահապատժի ենթարկվեն, ովքեր ծմա բանտարկության ենթարկվեն, կամ ոչնչանան, կորչեն անհետանան ընդհանրապես, իսկ խելոք մասան ապրի, եթե ազգը ոտքի կանգնի, եթե ազգը ոտքի չկանգնի, ապա գնչուի կարգավիճակ եք ունենալու, իսկ Ուկրաինայում, եթե սպասում եք, որ Ուկրաինան Ռուսաստանին հաղթի, Ուկրաինայի և Ռուսաստանի հաղթանակ չկա, սա պալիգոն է, որտեղ փորձարկվում է, փորձարկվեց թուրքական, իրանական, ռուսական, այժմ էլ չինական զենքերը կփորձարկվի Ուկրաինայում, ըստ 43-ի, որից հետո կլինի պատերազմի իրական պիկը. Այսքանը, իսկ եթե ձեզ տարբեր ձևի ես մետաքսի ճանապար, են մետաքսի ճանապար, տեսեք հիմա Ուկրաինայում, ինչ է լինելու, ոչինչ էլ չի լինելու, խաղը իրենք են սկսել, բոլոր խաղաթղթերը իրենց մոտ է, ում ինչ խաղաթուղթ տալիս են գիտեն, ում ինչ են տվել և ինչ են կատարելու, հասկացեք աշխարը և ձեզ լոլոն ասողներին, պատժեք նրանով, որ նույնիսկ ինձ մեկ հավատա, մտածեք խորիմաստ և կհասկանաք, որ այս ամենը ճշմարտություն է, այսքան։